Du protestest, Martin. Du nimmst das Brot. Nachher greift er. Bari, bari, bari. Du nimmst das Brot. Baba, man kann partezen. Gel bir yere sen, araç. Araç isane kalli. Araç isane kalli. Bari, bari. Bari, bari. Tu manca parte, ¿sabes que no? Esa bolsa aquí manca parte, ¿sabes que no? ¿Qué? ¿Qué? Այս շատ ապրեն, են աղջիքներով կեր վուտքոր ապրեն, շատ ապրեն. Ախթամար ազգեզին ենը, պարոն Քաշինյան, շատ մարդում ասին 7 տարի գործումը։ Իսկ որդ է շենք ունեք։ Շենքը հիմա շինարական աշխատանքներն է գնում, հիմա որը ամենամեծ տիպն է կազմում մարզերի առումով։ Հիմա այստեղ տղաների հետ զրուցում են հենց առաջին կլուբի աղջիկները։ Ինչի կարիք ունեմ։ Մեր պետական փաստաթղթերի հարցում, եթե կարողանաք օգնել, կատեգորիաների փոփոխության, հողի կատեգորիան պետք է փոխվի։ Գյուղնշանակության է եղել, հիմա փորձում ենք հասարակական նշանակության փոխենք, փոքր խնդիրներ կան։ Փորձենք։ Շատ շնորհակալություն ձեր ներկայությունն էլ ոգևորում աղջիկներին։ Ապրեք, շատ ապրեք։ Futbol para pohnen, shut up. Shut up, shut up. Which one is this? Pare că și n-ar avea nici o problemă. Nici mai trebuie să tipai, ne Կամ են նայն որն է հաջողվածը, որ մի տարի շահագործվելա գոհեն, ժողովուրդը գոհեն, այդ վերցնենք դրա հիմա վրա տիպայինները սարքին կան։ Ուղարկել են գնացել մի քանի մանկապարտեզ տնօրեններից լսել են, թե շահագործման ընթացքում ինչ դրական բացական բաներ կա։ Օրինակ դրա նախագիծ ունենք ամեն ինչ լավ էր, բացի որ դավիճային մասին մտքի հետ ծենցեր բաներ փոխում, այդ նախագիծը դառնակոպ։ Այսինքն բանը հարմարությունները անունեք, բանի, սայլակի բանի, բայց դե սա պրոբլեմ, չի արդեն սայլակի համար, դեսեք ես էլ ապրոբլեմ, ես էլ ապրոբլեմ, ինչ-որ տակ փոխենք, կամ ինչ-որ շարժական բան նախատեսենք, եթե դա առաջացան։ Հասկացա, սարմուտքի դուրնա, որ քամին բան տակի չում։ Որդի ժամանակ ծանոթ եմ։ Ես առողջ լինեմ։ Մենակ միշտ ես ապրես, այո։